Ներում եք այնպիսի գաղափարական թեզեր, որով ցանկանում եք վերացնել մեր ազգայինը։ Մեր ծնողները մեզ շատ լավ դաստիարակել են։ Եթե Աննա Հակոբյանը եւ Նիկոլ Փաշինյանը չեն ունեցել ծնողներ, մայր չեն ունեցել, ես չգիտեմ իրենք ինչպիսի դաստիարակություն են իրենց ծնողներից ստացել։ Այո, միգուցե իրենց դեպքում նման խնդիր կա, որ իրենց ճիշտ չեն դաստիարակել։ Այո, ես համոզված եմ, որովհետեւ ճիշտ դաստիարակված կինը նման հայտարարություններով հանդես չեր գա, որովհետև մեր մանուկները համենայն դեպս եւ իրենց ընտանիքներում եւ դպրոցներում ուսուցիչների կողմից համենայն դեպս դաստիարակում են որպես հայրենասեր ազնիվ քաղաքացիներ, եւ դրա վառապացույցներ 2016 թվականի պատերազմը, որ թուրքը չկարողացավ